չեմ կարծում, որ դրանով վախեցրեցին, բայց դրանով սպանեցին մարդուն։ Սա ևս Նիկոլի սրճի վրա ևս մի մահ, և այդ մահերի թիվը գնալով աճում է։ Ինչ վերաբերում է անդիմադիր պատգամավորներ, ես խորհուրդ կտայի ռոպե առաջ շպրտակել այդ մանդատի մեջ, ծալել և շպրտել Նիկոլի Երեսին։ Այսօր մի բան են ասում, այսօր թքում են, այդ իրանց թքածը լզում են, ինչ ասեմ, ցավալի է, որ ուսադիրները, գեներալական ուսադիրներ կրող մարդիկ կարող են այսպես արագ փոխել իրենց դիրքորոշումը և ուրեմն հայտնվել այսպիսի խղճուկ վիճակ, որ Նիկոլի այսօրվա այդ ջղաձիկ քայլերը բխում են հոգեվարկից, նա հասկանում է, որ ամեն օր կրճատվում է իր այդ աթոռին նստելու ճամկետը։ Ինչ վերաբերում Տիգրան Խզմալյանին, ապա ճիշտ կլներ մի հատ ԴՆԹ տեստ անցկացվեր, որ հասկանանք այս մարդը ինչ արյուն է մեջ խոսում, ինչ ազգության արյուն է խոսում։